Գորշությունը դրանից չի գալի, գորշությունը մարդիկ են գորշ, գալիս է դրանից, այսինքն իրանց սարած է գորշ, իսկ սահմանները չէ, այո, հնարավորության սահմաններից է գալի գորշությունը, օրինակ յոժի գորշությունը մենակ դրանից, միայն միայն թե չէ, ոնց հիմա եթե ինքը գորշ է, բայց ունի սահմաններ, ոչ չի փոխվում, չունի գոյություն ավանգարդիզմ հասկացողությունը, որովհետև եթե դա արվեստ է, ապա դա ավանգարդ է, չկա հին, նոր բան, այդպես բաներ չկան, եթե դա արվեստ է, իսկ կապես դա ավանգարդ է, եթե դա աբստրակցիա է ու արվեստ է, ուրեմն ես կողմ եմ դրանից։ Դու պատկերացնում ես ինչ-որ ստեղծագործող, որը սկզբունքներ չունի։ Եթե սկզբունքներ չունի ստեղծագործողը, նա ստեղծագործող չի։ Երևանում չկա որևէ թատերական գեղագիտություն այսօրվա դրությամբ, որ ես կարողանայի ընտրել և ասեի, որ սա է իմ թատերական գեղագիտությունը։ Սիստեմ որպես սիստեմ, որպես ինչ-որ մասնագիտության ինչ-որ մի կողմ ինձ հետաքրքրում է։ Ինչպես է շատ ուրիշ կարծում ոչ մի լուրջ դերասան, ոչ մի լուրջ թատրոն դեմ չի որևէ սիստեմի, որևէ թե սիստեմը, եթե թատրոնը չի մտնում ինչ-որ միասենք պրոֆեսիոնալ համակարգի մեջ, սիստեմի մեջ, դա ուղղակի սիրողական խմբակ է։ Իդեպ Երևանում այդպես է, այստեղ չկա ոչ մի սիստեմ, չկա ոչ Ստանիսլավսկու սիստեմ, ոչ նրա հետնորդների սիստեմը, մենք թատերական պրոցեսից դուրս ենք այսօրվա դրությամբ և դարի սկզբից մինչև այսօր այդպես է եղել։ Թատրոնը ինձ համար ինքնարտահայտման միջոց չի, ինձ համար ես շատ եմ սիրում կյանքը, ինձ համար մի կյանքը քիչ է, ես ուզում եմ մի քանի կյանք ապրել, իսկ այդ հնարավորությունը տալիս է ինձ թվում է միայն թատրոն, ամեն մի դեր ինձ համար մի կյանք է։ Ու ամեն անգամ, երբ որ ես տապալում եմ դերը, հիմնականում այդպես է լինում, ես մի կյանքը սխալ ապրեցի, հիմա նորից նոր դերի եմ սպասում, ինձ համար համարյա մեկ է, ինչ դեր, բոլոր տեսակի բոլոր ինչ են ասում, ապրում այդ, ինչ դեր ուզում եմ։ Ինչ դպրոցի ներկայացի չես համարում, այսինքն գրոտեսկի, տեխնիկայի վերապրման։ Ու այդ բոլոր անունները պայմանական են իհարկե, ավելի շատ ռոմանտիստական։ Ես ինձ համարում եմ հիմա, քանի որ ես շատ դպրոցներ չեմ ուսումնասիրել, ես շատ անգրագետ եմ, ես ստիպված եմ ինձ համարել, ես տրթադի դպրոցի։ Ես բոլոր դպրոցները հարգում եմ, բոլորն ինչքան հնարավոր է ուսումնասիրում եմ, ինչ մնաց ինձ, ես չեմ որոշում, ինքը ներկայացման ժամանակ ինչ որ եկավ, եկավ, ես չեմ կարող ասել, հիմա այսպես բան չէ, ինչ, ինքնը պիտի ասի, թռչունը երգում է, դուրս ես, դա ինձ համար դպրոց է, ես լսում եմ, ինչ այդ երգից ինձ մնաց, մնաց, ես չեմ կենտրոնանում, այդպես անալիտիկ ուղեղ չունեմ ես։ Դուք ես ես ինձ ինչպես է, ինձ ապահանում, դե ինձ ապես, ինչպես էֆեկտ։ Եթե ես հարաբերությունների մեջ, փոխհարաբերությունների մեջ, անկամ մարդկային փոխհարաբերությունների մեջ, անընդհատ խաղ եմ տեսնում, անընդհատ խաղ, այդ անընդհատ խաղ ինչ հատը ոգևորում։ 7 տարի է, Արտուր և Սերգեյ, աշխատում եք միասին, ու համախոհներ եք ինքնաբերաբար, բայց կկարողանայիք դանդաղեն ոչ համախոհների։ Բնականաբար կամ իրան դարձում ես համախոհ քեզ, կամ դու ես դառնում համախոհ նրան, այո։ Դե ես օրինակ համախոհ չեմ իրացել, բայց օրինակ ես քեզ ասեմ, օրինակ շատ հետաքրքիր է աշխատել ոչ համախոհների հետ, դու մտածում ես մի կերպ, մեկ է տեսնում ես մարդիկ համոզված են լրիվ ուրիշ բանում, աշխատում ես հասկանաս բան, ու դա ինձ թվում է դա շատ օգուտակ, ինքնաարտահայտվելու համար նախ պետք է հասկանաս ինքդ քեզ, ինչ ես ուզում արտահայտել, հետո այսինքն արվեստը իմ համար ճանապարհ է ճանաչել ինքս ինձ, ինքնաճանաչողության ուղի է,
Եվ դե չի կարա լինի, եթե ես շփում եմ ինչ-որ բանի մեջ, բանի հետ, չճանաչեմ եւ նրան։ Այսինքն ես արվեստի մեջ փորձում եմ ամեն դեպքում ճանաչել ինքս ինձ, եւ դա օգնում է ինձ արվեստը, եւ բնականաբար ես ճանաչում եմ արվեստը, փորձում եմ ճանաչել արվեստը։ Ինչպես բոլոր մահկանացուները դուք նույնպես դատապարտված եք սիրո եւ մահվա։ Այսօրվա համար ինձ ուժ է դա, այդ ճանաչողության ճանապարհը, ուժ է, որ ես կարողանամ արդարացնել իմ գոյություն, տկար գոյությունը։ Աշակերտներից կվերածվեք ուսուցիչների, վաստակած վերադարձ։ Կա ասենք վատ թատրոն, կա լավ թատրոն, կա մեռած թատրոն, կա կենդանի թատրոն, բայց չկա իզմ։ Եթե թատրոնը մեռել է, դա դեռ չի նշանակում ինքը ռեալիզմ է կամ ռոմանտիզմ է, դա ուղղակի մեռած թատրոն է։ Ես չեմ կարա իմ ասեմ, որ հայ թատրոնը ես ինչ իզմի մեջ է, ես առաջինս չգիտեմ հայ թատրոնը, այդ մեկ։ Ես չգիտեմ ինչ է կատարվում հայ թատրոնը, ընդհանրապես, ես իրանք չեմ վերաբանում խոսել ամբողջ հայ թատրոնի մասին։ Վիզս կկտրեմ հայսուր, վիզս կկտրեմ, թե սրանք սախված չեն, ախր հայսուր պխլ, ինչպես կարելի է, որ ինձ նման ճանաչված, ինձ նման մեծ դերասանից չճանաչել, ախր ասասիք։ Մեր թատրոնը երբեք ոչ մի ինչ-որ շրջանակի մեջ չի եղել, որովհետև թատրոնը որպես այդպիսին Հայաստանում շատ շինսու երևույթ էր, ազգային ոչ մի հող, հիմք չի ունեցել երբեք։ Եվ Բարդակներն ու Գուսանները, Բարդակներն ու Գուսանները, ես դրա դա միստիֆիկացիա է, որտեղ անսամբլ չենք ստեղծել, մի հատ անսամբլ, մի անսամբլ է եղել ընդամենը 73 թվին, երբ որ Արարատը դարձավ չեմպիոն։ Շատ մեծ նշանակություն ունի պետության հովանավորությունը, մենք պետություն չենք, մենք Հայաստանը պետություն չի եղել, նոր մենք հիմա սկսել ենք ձևավորվել որպես պետություն, ու նույն վիճակում է թատրոնը, եթե ուզում ես ճանաչել պետությունը, ինչու՞ չէ, մեծերից մեկն ասել, մտիր թատրոն, հիմա ինչ վիճակում է մեր պետությունը, նույն վիճակում է մեր թատրոնը, ինչ-որ անորոշ վիճակ է։ Բայց ինչպես պարություն և պատերազմ, օպերան միշտ կա։ Արվեստը չի կարա չունենա պետական մոտեցում, եթե նա չունենա պետական մոտեցում, կլնի այսպես, ինչպես այսօր է, կլնի ինքնագործունեություն և ոչ պատասխանատու, և կլինեն ոչ պատասխանատու ներկայացումներ, ոչ պատասխանատու և այլ և այլ և այլ և Ինք կարծիքով ընդհանուր ես մեր շրակալությունը, միկրոֆոնը մի խանգարի, զվտիչ։ Ես մեր ընդհանուր գործությունը, ընդհանուր անճաշակությունը, ես ամեն ինչ է, գալիս է նրանից, որ չկա ոչ ծրագիր, ոչ մոտեցում, ոչ դե փողը չի միայն կարևոր, փողը իհարկե շատ կարևոր բան է, բայց չկա ոչինչ, պարտեզը չունենա բան, պարիզ, ով ասես կմտի, ինչ մոլախոտ կասես, ինչ մոլախոտը, այսինքն եթե չմշակես ցանկացած բան, ինչ ասես կստացվի դրանից, ինչ վատ բան ասես, որովհետև լավ բույսերը, օգտակար բույսերը սիլեկցիային պիտի ենթադրի, խնամքի պետք է խնամել, իսկ վատը առաջ չխնամես, իրանք իրանցով աճում են։ Մենք հիմա մենք այստեղ Խաչիկ Չալիկյանը Ռոսինան է փորձում, ու գրական նյութը բոլորին էլ հիմքի, ընդհանրապես գրական նյութը այսպես մատերով խավարվում է, թատրոնը պիտի իշխի դերասանը։ Եկան ինչ-որ ռեժիսորների պլեյադա, քանդեցին թատրոնը։ Դա միշտ էլ տենց է, ոչ մի ռեժիսոր չէր կայանա, եթե թատրոնի հիմքը, թատրոնի հիմքն է, պատերն է, ամեն ինչն է, պիտի լինի ինձ թվում է, երևի ես դերասանը դրամ եմ ասում։ Չէ, ճիշտ։ Դերասանը։ Դա էլ է։ Բայց դերասանը պես ինչ-որ ավելորդ մի բան է, ոնց որ ամեն ինչ, ասես կա, ամեն ինչ կարևոր է, այո, Շեքսպիր, Շեքսպիր։ Գրիմը կա։ Բայց ինչի, երևի չկա,
դերասան արժանի։ Գուցե դա վաճառնես մեկնա, խոստովանենք։ Ինչու թատրոն, եւ արդյոք կգա մի օր, որ դու թողնես թատրոնը։ Ես չեմ մտածե ինչու թատրոն, դրանով չեմ կարող ասել։ Դա մոտավորապես ինձ համար նույնն է, թե ինչու ընտրեցի այս աշխարհը ծնվելու եւ ոչ մի ուրիշ աշխարհ։ Այդպես ստացվեց, այդպես գնաց։ Եվ ինձ թվում է, որ ես թատրոնը կթողնեմ այն օր, երբ որ կթողնեմ այս աշխարհը։ Ես երբեմն, երբեմն պահերով զարմանալի չի թվում այն փաստը, որ արվեստում կարող է լինի այդքան լուրջ մոտեցում, գուհական կրթություն, ինչ-որ գուհական հաստատություններ, ակադեմիաներ, ավելի կոնկրետ մեր թատերական արվեստի ինստիտուտ։ Բնականաբար շատ զարմանալի է, ինչի համար են պետք այդ կրթությունները, եթե կարելի է շատ հանգիստ առանց կրթության, առանց մասնագիտության աշխատել։ Նամանք որ ես տեսնեմ, որ մարդիկ անում են այդ բանը, թեկուզ Երևան քաղաքում, մարդիկ առանց մասնագիտության, առանց կրթության, առանց հասկանալու ինչ են անում, ոնց են անում, շատ նորմալ աշխատում։ Եթե դա հնարավոր է, ինձ թվում է, որ պետք չի ոչինչ։ Իհարկե, ինչի համար ապետ։ Դա դա իմ կարծիքն է, ես չգիտեմ, Ատուրիևի չի համաձայնում։ Իսկ եթե ասենք կա այդ, համենայն դեպս կա այդ հողական հաստատությունը, այդ չէ, պետք է փակել ուղղակի, իմաստ չունի։ Ճիշտ է, պետք է փակել, որովհետև մանավանդ իրա չի ծառայմեն նպատակին ինչին, որ ինչի համար որ հիմնվելա, և ընդհանրապես չգիտեմ ինչի համար են բուհ ընդունվում, չնայած ընդունվելու երրորդ մասը։ Երևի դիպլոմի համար երևի նա, կամ չգիտես, ինչ մտեր ստերոդիպ կա, որ պետք է բուհ ընդունվել և սովորել, բայց դե իհարկե այնտեղ ոչ մի բան չես սովորում, ոչ մի նոր բան չես սովորում, ընդհակառակը իմացածը էլ մոռանում ես։ Նորը դա լավ մոռացված հինն է։ Թատրոն ունենալ նշանակում է ունենալ նաև լավ երկիր, այսինքն մենք այսօր վերցրել ենք խնդիր ոչ միայն թատրոն ստեղծել, այլ ստեղծել երկիր, որը ունենա իր լավ թատրոնը, իր լավ դերասաններով հանդերձ։ Արթուրը հիմա կադր խցկվեց, ես որոշել էի Միկայի մասին խոսել և սա ավելի ընդհանրացնող է, և որտեղ ես ունեմ նրա հավերժության մասին խոսել, ես խոսում եմ ոչ թե այսօրվա սերնդին ուղված խոսքով, այլ խոսքս ուղում եմ ապագա դարերին, որ սիրեն գնահատեն մարդուն, որը իր ժամանակի մեջ չէին կարողանում գնահատել։ Բոլորը դիլետանտներ ենք ու անիմաստ է այսքան բան ավիճելը, ուղղակի պետք է կրթվել։ Կրթվել ընդհանրապես պետք է, բայց չէ ասի, որ դիլետանտներ են բոլորը, ես չգիտեմ, անձամբ ես դիլետանտ եմ բնականաբար, ես սիրող եմ ու արվեստի մասին խոսալ ես դեռ չեմ կարող, ու կան հարցեր, պատասխաններ չկան ինձ համար, ես չեմ կարող ոչ մի անճարեղ բան ասեմ, նամանով ասեմ մի բան, որը պետք է արձանագրվի կամ ինչ-որ ցուցադրվի, ես չունեմ դա ծանր, ես լսում եմ, բայց հիմնականում աշխատում եմ չխոսալ։ Չես խաղում ուտել։ Ձի։ Ռոսինանտ։ Ռոսինանտ, հա։ Դու այսինքն դու ընկի խոտի ձի։ Ու վերապրում ես ընտերը։ Հիմնականաբար վերապրում եմ ու փորձում հասկանալ ձի ու հոգեբանությունը։ Ուսումնասիրել եմ ձիերին, հատուկ ես դերի համար։ Կարելի ասել տարիներ եմ կորցրել այդ ձիարշավներում։ Ձիարշավներում եմ մասնակցել, գնացել եմ, հետևել եմ ձիերին, օլիմպիադայի ոգին եմ մասնակցել, որպես ձի հոգեբանությունը փորձում եմ հասկանալ ու ինչ-որ ձևի ցույց տալ։ Զբաղվում եմ մի գործով, որով չեմ ուզեցել զբաղվել, չեմ կարող ասել, որ դա իմ համար մի աշխարհ է, ես բան չգիտեմ, դրդատի հետ համաձայն չեմ, մի օր կթողեմ թատրոնը, երևի մի օր կթողեմ թատրոնը, ամեն դեպքում ես կարամ ասեմ, որ ես միշտ ուզեցել եմ թողնել թատրոնը, չեմ ուզում ասեմ, որ միշտ ուզեցել եմ, բայց չեմ կարողանում, կթողեմ, երևի կթողեմ, չգիտեմ երբ, չեմ կարող ասել, ես չեմ սիրում թատրոնը, ես չեմ սիրում դերասանություն, ես չեմ սիրում թատրոն, ես չգիտեմ ես ինչ եմ սիրում, ես չեմ պարզել։ Անցյալ տարի ես բան ստացա լավագույն դերակատարման համար ինքը, այո, մրցանակ, և
Այո, եթե այդպես է, ուրեմն կարող եք պատել, թե ինչ բանա։ Այո։ Խնդրեմ, լավագույն դերասանը նստած է ձեր դեմ։ Բայց այսօր դա այդքան քիչ է, դա այնքան զրո է այդ ամեն ինչը։ Պարզ չի, եթե անգամ ժողովրդական դերասան ես, դա պարզ ինչի հիմար։ Ես հիմա ժողովրդական դերասանի աշխատավարձ եմ ստանում, 3800 դրամ։ Տարբեր բաներ եմ փորձել, երաժշտություն, նկարչություն, երգել եւ այլն, բայց ընտրեցի դրա սինթեզը, այսինքն թատրոնը ինքնարտահայտման, ես ինքնարտահայտում եմ թատրոնը։ Այս երկուսից ո՞րն եք ուզում, որ արձակեմ ձեզ համար։ Չանեմ Հիսուսին, որը Քրիստոս է կոչվում, թող աչվի, թող, ապա ինչ չար բան գործեց սա, նա մերնելու արժանի ոչինչ չի գործել, թող աչվի, թող աչվի, ապա որն արձակեմ ձեզ համար, ես կուզենայի, որ մեր այսօրվա հանդիսատեսը, այն հանդիսատեսը, որը այսօր դեռ գնում է թատրոններ, պատկերացում կազմի այն մասին, թե ովքեր են այս երեք դերասանները, Սերգեյը, Արթուրը և Տրդատը, մտավորականներ են, հիրթ ուսյալ երիտասարդներ, բազմակողմանի զարգացած դերասաններ են, ոշտված, նրանք կարող են անել ցանկացած բան, ինչ որ պատվիրի այս կամ այն ռեժիսորը, նրանք կարող են խաղալ տարբեր լեզուներով, ճկուն, պլաստիկ դերասաններ են, նրանց լավ չեն ճանաչում Երևանում, ես համարում եմ միայն մի պատճառով, որովհետև ռաբիս չեն, կամ մի պատճառ էլ այն է, որ քիչ են խաղացել, դե դրա համար պետք են հնարավորություններ, այն աշխատանքի մասին, որը տարվեց խեղկատակների դպրոցում, դա շատ բարդ աշխատանք էր, ես համոզված եմ, որ շատ քչերը կարողանային խաղալ այդ ներկայացման մեջ. Դերասանից պահանջվում էր լինել իսկապես բազմապլան դերասան, իսկապես բազմաշնոր դերասան, դե դա խեղկատակներ էին, նրանք խեղկատակների դերեր էին տանում, և իսկ խեղկատակը պիտի կարողանա ամեն ինչ անել, և ամեն ինչ անում էին, պլաստիկ, թե մարմնապես, թե հոգեպես ճկուն դերասաններ են, ամեն ինչ կարող են անել։